Մսապուծական պահածոներ, պահածոյացված վարունգ, լոլիկ, ախորժակաբեր լեչոներ, կարակ, պանրից մինչև սուրճ և թխվածկաբլիթներ ու կոնֆետների տեսականի, սրանք սահման պահող զինվորների ճաշացանկի մշտական ու թարմացվող բաղադրիչներն են, բայց սրանք ամենը չեն։ Պաշտպանության նախարարությունը 2019-ի համար զինվորների ճաշացանկում նորամուծություններ կանի, սնդակարգում կավելանա մեղրը, սխտորը, ճարպն ու լավաշը։ Սննդատեսակներ ունենք, որոնք որ տարանջատված են, ուրեմն մշտական տեղակայման վայրում սնվող անձնակազմի և մարտական հերթապայությունում, օրինակ կարակ մենք մարտական հերթապայություն իրականացնող անձնակազմին հատկացնում ենք անհատական փաթեթավորման, իսկ ստացիոնալ պայմաններում 20 կիլոգրամով, որտեղ ըստ չափականակների համապատասխան պաշտոնատար անձիկ առանձնացնում են։ Զինվորին տրամադրվող մսամթերքը պահվում է հատուկ պայմաններում, հատուկ ջերմաստիճանով։ Սննդի որակից, ապրանքային տեսքից ու քանակից գոհ են անգամ լրագրողները։ 2019-ին պաշտպանության նախարարությունը փոխում է նաև զինվորների համազգեստի ու ճտքավոր կոշիկների որակն ու գինը։ Նոր կտորը ինքը համ որակով է բարձր, համ գնային առումով է բարձր, գինը բարձր է, որակը ներքի կայունությունը ամենը շատ բարձր է։ Ճտքավոր կոշիկները դեռ զորամասերում չէ, բայց պաշտպանության նախարարությունից վստահ են, ամռան զորակոչին նորակոչիկները իրենց զորամասեր կգնան նոր հագուստով ու կոշիկներով։ Աքսանա Հայրապետյան, Հայկ Նավասարդյան, Արման Թովմասյան, Հայլուր։